Yesim. Dues. Yesu du. Gisherum ais dyutakan menk menakenk Yesu du. Yesel duem. Yes chkam. Չկա նորեր նահարկու, չկա ժամ ու ժամանակ, ուրվական ենք մենք երկու միշտ իրար հետ, միշտ մենակ։ Մոռացել ենք անցյալում տրտունջ, թախից ու խավար, մի ուրիշ լույս է ցոլում մեղմ ու անուշ մեզ համար։ Ես եմ, դու ես, ես ու դու։ Գիշերում այս դյութական մենք մենակ ենք, ես ու դու։ Yes, el duem. Yes, chikam.